Թող մեր Հիսուս Քրիստոսի անունը բարավորվի, սիրելի ասս ժողովուրդ, որ կրկին մեզ ավակել է Սուրբ Խորանում, մեզ սոված ողին կերակրելու երկնային Սուրբ անարաթացով եւ ողմություններով, ամեն։ Ուրեմն այսօրվա մեր սերտողության թեման է Դեվտացիս 5-րդ գլուխ։ Մեղքի, պատարագի մասին, հանցանքի պատարագի կանոնները։ Նորից ասում եմ, մեղքի պատարագը, հանցանքի պատարագը, խաղաղության զոհը, բոլորը Հիսուս Քրիստոս զոհի խորտուես ամենը տարբեր ձևերով խոսում են Հիսուս Քրիստոսի մասին, որովհետև Հիսուս Քրիստոսը իև եղել է մեղքի պատարագ, եւ եղել է անուշահատ ողջակես եւ եղել է խաղաղության զոհ։ Ուրեմն մեղքի պատարագն ընդունելուց հետո որ մեղքերի թողություն ես գտնում, եւ քո իրականից հին մարտիրգ գործերովը հաճույքտերովը քրկելովը ողջակի զուն ես ինը հանում քրիստոս է սակնում քրիստոսն ահնելուց հետո մոտիկանում է սխաղության զոհ յեղող հաղորդության սեղանին ամեն քանի ձեր անձը լման ողջակես չի ողջակ եղե դու անարժան ես հաղորդության ընծիկին մոտիկանալու դրա համար անարժանաբար ընդունում ու զարկվում դարնում, եւ ցավագյար են դառնում եւ շատերն են մեռնում են հասկացած թե ինչի համար է այդ երկ զոհաբերությունը որ քրիստոսի մեջ կատարվեր ամեն անձի մեջ Հիմա 5-րդ գլուխ Եթե մի անձ մեղան չէ եւ երթումի զայնը լսէ եւ վկա լինի կամ banam տեսել է կամ գիտե եթե չի ծիմացնե ծերերին տեղյակ չփահե դեղտացիցնա դեղտացիներին տեղյակ պիտի փային դատավորներին պահին եթե չի ծիմացնե այն ժամանակ իր անձանքը կը գրէ Խոսքի չեմ ասում եղբորդ մեխ կտենած քամիպես տարած է սաղ եկեղեցու մեջ Դեսինը, ասես, քույր, դուտ ասես, չի ապաշխարում, դու պարտավոր ես մենակ դաց դետին դեղ կասես ու դետը ոնց կբժշկի այդ գառնը, արդեն քու խնդիրը չի, դու գնա եւ աղոթք արա, ամեն։ Ոչ թե երկու ասա ու հետեւի, հա, ինչ է լավ, աջիր, թո քե ինչ ինչ լավ։ Քեզ ինչ, եթե դու երբորդ կամ քրոջը ցիրիլ ասեք իրս ցիրին դեղ եք սպոհ, հենա փափագի որ իրանը ներեն օկնեն ազատվի, ամեն։ Ուլեմն դու տեսել ես այդ մերքը, որ իրամ նակազատան են, ողջ են, ծեց են, այդ տենալը դիվայնա։ Իս եթե տեսնում ես, որ գաստերին տեղի ակ պրես, որ այդ գառնուկը ընկելա ճայիջ է թանք փրկենք, որ չխեղտի, այդ տեսնելը ու բարեխոսելը աստվածայինա, ամեն։ Երկրորդ խոսք։ Կամ մի անձ անմաքուր բանի, կամ անմաքուր գազանի, դիակին կաման մաքուր անասունի դիակին կաման մաքուր սողունի դիակին դպչելու լինի թեև հայտնի չեր իրեն անժամանակ նա անմաքուր եւ հանցավոր է նորից ասում եմ անմաքուր կենթանիներ անմաքուր կիները սրանք իրենցից մեղկեր ծoreծրող անմաքուր հեթանոսների եւ քերունավորների խորհուրդն ունի որ դու նրա կողքին նստելով նրա երեսին ծիծաղելով եւ հավանություն տալով դու նրա մեղքին զորություն ես տալիս եւ մեղքին հաղորդես դառնում խավարի անպտուղ գործերին հաղորդակից չդառնաք ապա տեսակ հանդիմանեք որ նրա մեղքերի այդ դուք ել չմեռնեք ամեն ով որ մեղքը կտեսի կամ մեղավորը կտեսի չի հանդիմանի հենա նրա երեսին կուրախանա կծիծաղի Ուրեմն ինք այդ մեղքին ավանությունն է տալիս եւ ինք այդ նույն մեղքին հանցակից է դառնում։ Դրա համար ahrtun եղեք Եզիքել 33-ի դետի օրենքները պահեք ու կատարեք, յուրաքանչյուր դետ եկ ձեր դեմ եղած մեղավորի համար, ամեն։ Որ ասում ես է, կարի, Դեն, որ ասում «Ես բաննանեմ, ասա, ի՞նչ կարելի, դա մեղքը տեր աստու առաջին»։ Տեսեք Հովսեփը դետ էր Պետափրեսի կնոջ վրա։ Նա ասում էր, «Մեղքը, այս ո՞նց եք անեմ, ես ինչ ես ասում»։ Բայց դա իշխանություն ուներ բայց հանդիմանեց չլսեց արդեն նա կյանքի գնով փրկվավ եւ մեղքը չգործեց երրորդ խոսք կամ դիպչելու լինի մարտի անմաքրության որերից է անմաքուր անող անմաքրության թեև հայտի չեր իրեն բայց հետո իմանա ինքը այն ժամանակ հանցavor լինի անգամ ինքը չեր իմանում որ այդ մարտ անմաքուրա թող քններն առ մոտիկանար քեններն արշավ վերսա որ ասումա մի անմահ քուր մարդու տունը չթողես մի աղանդավորի տունը չթողես որ իրա մեղքերին մեղ հաղոր չդառնաս սա դրա խորությունն ունի ով որ կգա Քրիստոսի շեղված վարդապետությունը կբերի Քրիստոսի խոսքից շեղված Քրիստոսին շեղված վարդապետություն չունի Քրիստոսի խոսքից շեղված վարդապետություն կբերի տունները չընթունեք ամեն և նրան երբ այն հոր չչլինեք և նրան անգամ բարին չկամենակ։ Դրանասմա բա բարև չտա։ Նա չի կարա բարինը ստանա, երբ շեղված է գրկից, նրա գլխից նզովքը անպակաս է լինելու, բայց որ շատ անգամ ճարգործերի պատիժը, աստված շուտով չի տալիս։ Դրա մար մարդ համար մարդկանց worth-իների սրտերը համարձակվում են ճարությունն անելու չզղճալ, ամեն։ Ամեն։ եղղ, եղ, չորրորդ խոսքի կամ մի անձ ուրشادիր Yerevan որ շատերը դատարկա խոսությամբ այնքան խեղկոտակով ճարիք ու բարիկ եք խոստանում եթե չանեք նզովյան լինեք ասում եմ þեր հামার ծեր բերանից ելած ամեն մի բարին ուրشادիր Yerevan կարդում եմ չորրորդ խոսքից կամ մի անձ երթում անելու լինի ճարիք կամ բարիկ անելու համար վերջ բերանիցը դուրս այդ եկեք Բերանով դատարկա խոսությամբ նորից կօթամ կամ մի անձ, որ երթում անի, երթում անելու լինի ճարի կամ բարիք անելու համար, բերանով դատարկա խոսությամբ ան մտածել խոսելա։ Ինչպես որ մարդը երթումով դատարկ կխոսի եւ իրեն հայտնի չէ բայց ինքը հետո իմանա այն ժամանակ սրանպես մեկ բանի մեջ հанցavor լինի ասում էս եկա սևդ կտամ եթե կթաղեմ չէ եթե հողի մեջ դե գնա ու թաղի բերանիցը դուրս է դուր ելել անխորտաբար թե դե բարիք թե դե չարիք անելու մեջ Ոստմեստերից տեղությունից դուսելա, այսքան զոհաբերություն կանեմ քեզի, այս կանեմ ինքան եմ կանեմ ոխտեսանում, բերանիցդ ելելա, ճուրանաս թե չէ նույն ճարիկի մեջը կա հայտնվես կրկնակի ավելի մեծ, ամեն։ Ուրեմն մտածեիք նոր ձեր բերաններից բարթող դուրս գա։ Աղջիկը կամ մասերդ կոքից կփիդեմ, չէ՞ ճիները ասում են խոսքի աղջիկներին։ Բայց հասնում ես չես անում դու դառար ճարա գործ եւ անցavor դրա համար ի՞նչ պիտի մենք ճարբան չունենանք մեր բերանից ճարբան դուրս չգա եւ մեր բերանից ելած ամեն մի բարի ուխտը որ կա տարվումա ասիմա երանի ուխտ օ ուխտես քան թե ուխտես սուսան ցանես եւ ասո դեմ անցavor լինես նախ ճարբան պիտի չդիպչի մեր շուրթերին բարի բանն էլ մտածելով պիտի դիպչի ի՞նչ բերաններիցս եղավ պիտի պատարի ասեմ Դասա եթե տերը կամենա կգամ, եթե տերը չի եւ հոգ հոգ զդիր աղոտ կարա, տեսնենք տերը կամենումա թե ասումա հաջորդ չափած պիտի գնաս։ Այ այսպես պիտի մենք խոսանք։ Լավ, քուրը 100% միածեր աշխարհից մենք նաստո գալուեմ։ Սա էլ գողական բառապաշարն է, էլի։ Եվ ընկնում ես ոտատա կոտրվում, չես կարում գնաս։ Գնում ես տունկինդ փոթորիկա վերում գլխից չես կարում գնաս ու հայտարակ ես լինում երսդի օր զավակ, հասկացա՞ր։ Ուրեմն խոսելու շատ ես զգուշ եղեք։ Նորից եմ կարդում եք Պահոանցը։ Կամ մի անձ երթում անելու լինի ճարիկ կամ բարիկ անելու համար։ Բերանովը դատարկա խոսությամ, ինչպես որ մարդը երթումով դատարկ կխոսի։ Եվ իրեն հայտնի չէ, բայց ինքը հետո իմանա դե իրախոսերը քննելով զգումա որ սուտ խոս է խոսել։ Այս ժամանակ սրանց մեջ բանի մեջ անցavor լինի պիտի պատժվի ամեն եթե զող չան եւ եթե այսպիսի բաներից մեկումը հանցavor լինի խոստովանի այն ինչ որ մեղ գործեց վերջ այդ այդ մեղը վարկянական պիտի խոստովանվի իջի առաջին եւ բերէ իր արած մեղքի համար իր անցանկի պատարակը Եհովային հոտերից մի եկ այսինքն մի եկ ղարն կամ այծերից մի եկ old մեղքի պատարակի համար եւ քահանան քաություն անելան նրա մեղքի համար ասում եմ աղբեր երբ էս մերը դա լավ ինչերի եդեվից է սեննում բարերից ասես կախվի միater աշխարհիկ բառա օգտագործում գողական բարերիցը չեմ կախվի ոքին որ հանդիմանումա եթես այդ բառաբա թերքը չեմ օգտագործում բառապաշարը ուրեմն կինës քույրës եղբայրës դու մի օգտագործես մա ծեր հավատքի առաջնորդներին նմանվեք ամեն խոսելով, նստելով, ուտելով, խմելով եւ ամեն ինչով եւ ակուկապով 2-րդ խոսք եւ եթե նրա ձեռքը չհասնի ոչ խար կամ այծ բերելու Եսի արդեն ըստ հարստության ունեցվ ASCII նարավորության կամ արչար կամ ոչխար կամ այծ կամ տաթրա կամ ահավնու երկուց է կամենա հեշ ժան զո է ամեն ըստ քո հնարավորության է այդ զոհաբերությունը գնում նույն է դի ողորմությունը ըստ քո հնարավորության պետք է գծես ամեն կարևորը դու պատվիրանը պահում ես 50 դրամ ես գծում թե 500 Կարևորը գանձանակը նայելուց դատարկա ձեռը չես ասնում, ամեն։ Կա 10 դրամ գցես, 20 գցես, եթե այտახո կարողությունը։ Նույնը զոհաբերությունը, մեղքի ամարկությունը, ըստ քո կարողության, է, ամեն, բայց պետք է արյուն թափեր եւ ողջակեզան լինար, ամեն։ Եվ եթե նրա ձեռքը չհասնի, ոչ ղար կամ այծ բերելու Իր ара ցանցանքի համար երկու տատրակ կամ աղավնու երկու ձագ բերե Եհովային մեկը մեղքի պատարակ եւ միուսը ողջակես տեստովի մեղքի պատարակ որ քո մեղքերի տեղը ուրիշնա ու մերը ոնձի ողջակեսը որ պարտադիր քո անձը պետքի ողջակես զես քրկերով հաճույքներով հակուսներով նպատակներով մեկտեղ եթե ոչ ընդունելի պատարակ չի քո աղօթքը պիղծ է بերեն, և քահանայի մոտ beren և քահանայի մոտ beren նրանց և նախ մատուցան է այն որ մեղքի պատարագ է առաջինը մեղքի պատարագի շեք այդ քանձի ողջակես և նրա գլուխը րզիցը Եւ Մյուսը ըստ օրինի ողջակեզան է, տեսակ։ Սկզբից մեղքերը պիտի քավի, իդ քովը զդ ողջակեզ արվի։ Արյուն եւ խաչ, այս երկու բանը քրիստոնեության հիմքերն են։ Եւ Մյուսը ըստ օրինի ողջակեզան է, տեսեք բոլորը հին ուխտում գրվածած տվերի տակ, որ Հիսուսն աստու մա գրքերը քննեցեք անոնք կան ամեն դիմասին կխոսեն, ամեն։ Եւ Մյուսը ըստ օրինի ողջակեզան է եւ քահանան նրան խավություն անէ նրա aras մեղքի պատարակի համար եւ նրան թողություն լինի Ես մի ժամանակ ոս մի էս հեքիաթներն են չեն գրել լավ էստե զո պատարակ զո պատարակ զո պատարակ բայց երբ ոգին բացեց տեսա որ ոչ մի բարան նպատակ չի գրվի էստե հիմա էլ կո բանը ለչեմ հասկանում Իշխանոչ եմ ինքան ավելի կհասկանամ, ամեն։ 11 խոսք։ Եթե դերը ձերքը չհասնի երկու տատրակ կամ աղավնու երկու ցակ վերելու։ Այն ժամանակ մեղ գործողը իր ընծայի համար արդուի 10-րդ մաս բարակ 100べる է մեղքի պատարիգի համար։ Գոնե ալուր կունեն ատուն, ամեն։ Իսեն ոմենա չկա вори զոաբերություննա որ երկինքենի ճած հացը Հիսուս Քրիստոսն է, ամեն նույն հացին ծանել, նույն Քրիստոսի զոհաբերության խորութ նույն։ Իսկ հացին ծայ յետել թափելու գինին կամ ցքին արիան խորութ ունի։ Տեսնու՞մ եք, որ բոլորտեղ Հիսուս Քրիստոսը կա ստվերի տակ։ Ոչ նրա վրա յուղ դնէ, անարատ պիտի լինի։ Ոչ էլ վրան կնդրուկ դնէ, որովհետև մեղքի պատարագ է այ։ Եվ քահանայ մոտ բերէ այն, եւ քահանան նրանից իր ձեռքը լիքը Նրան այշատակի համար առնեն եւ սեղանի վրա աիրե Եհովայի պատարագների հետ մեղքի պատարագ է այն եւ քահանանք ավություն անեն նրան այնպիսի բաների մեքում առած մեղքի համար Որ մեղքը գործել է ընթերցածներից կարա հացին ծայովել հացի այդ պատարագով էր ելի որ իրոք պատարագ են մատուցանում հնծայում են տիրոջը դրանով էլ կարա էլի քահվություն լինի եւ քահանան քահվություն անել նրան այսպիսի բաների մեքում առած մեղքի համար եւ նրան թողություն լինի եւ մնացածը հացի ընծայի պես քահանայինը լինի տեսեք թեթևակի մեղքերի զոհաբերությունից մնացածը քահանայիներ թեմսից անասունից թեացինծայից ամեն որտեղ թեթևակի մեղքերի մեծ մեղքերի պատարակները էլի կկարթամպեսա շուտով կտեսնեք որը որի արյունը տարվել էր ժողովքի խորան այդ մեծ մեղքերի պատարակից ոչինչ չեր ուտվում լրիվ այրվում էր թե ողջակ էսի սերանի վրա եւ թե բանաքից դուրս ամեն որ քրիստոս էլ մեր մեծ մեղքերի պատիժը կրելու համար բանակեն դուրս ողջճակ է զելավ տանջվելով աստոբարկության կրակի énonում ամեն եւ իհովան խոսեց մովսեսիդ ասելով 14 խոսքից Եթե մի անցանկ ցանկան կանե եւ սխալմամբ Եհովայի սուրբաների մեջ մեղ գործ է իր անցանկի պատարակի համար սրբարանի սիկղի ամեմակ քո արժեծրացի չափ սիկ սիկղի արժաթով հոտերից մի անարատ խոյ բերի Եհովային իսկ քո արժեծրացիկ ասենք ասում ես որ ես անցանկի համար 100 դոլարանից խոյ պիտի բերես ամեն չգնաս 100 դրամանոց կամ 1000 դրամանոց հավ բերես Կահանանը որոշում է, ի քեսեն մեղքի մեծությամբ ոչարով Իրանը ավելի շատ դուժա տալիս, ամեն ինչպես մեծ վթարի ժամանակ, եթե մի քանի հոգի են մերը ավելի շատ կդադեն, քան թե դե եթե մարդ չի մերը ոդքը կոտրվելա, բարզա։ Դ մեզ գողության մեջ վնասների դեպքում ավելի մեծ դատաստան են գրում դրա համար էսերս կահանայի որոշացի պիտի բերեր, իքնա իր գլուխ իրավունք չունես տանից։ Են նորից կարդամ եթե մի անց 15 խոսքից եթե մի անց հանցանք անե եւ սխալմամբ Եհովայի սուրբաների մեջ մեղ գործե իր անցանքի պատարագի համար սල්փրանի սիկղի համեմատ կո արժիծլացի çap սիկղի արծաթով հոտերից մի անարատ խոյ բերե Եհովայի համար եւ սուրբ բաների մեջ իր արած վնասը հատուցան եթե ի՞նչ վնաս տเวลա Եվ նրա վրա հինգերորդ մաս ավել ցնե, եւ քահանային տա այն, եւ քահանան անցանկի պատարագի խոյովը խավություն անեն նրան եւ թողություն լինի նրան, ամեն։ Հասայս գլխի ամենակարևոր համարներից մեկին 17 համարը Ղերտացի 5:17, ուրشادիր։ Շատերըս, դա է շատ իմանայ է դի մեղքեր։ Այ անգրագետ, ով ասե որ ጢրոճ օրենքը տարիներով մի կարդա, որ չի իմանաս։ Դեթե որ քո չի իմանալով մեղ կործելը, քեզի պատճից չի ազատում, ավելի դաժան պատիժը աստելուք է։ Եթե դու գիտնալով որ դա ուրենք դերը պիտի կորթածս ու չես կորթած է կամ կորթած ես ու շուշ մորած ես, ամեն, քո դատաստանն ավելի դաժանալինելու։ Եվ եթե մի անձ մեղան չէ, Եհանե Եհովայի բոլոր այն պատվերների դեմ, որ պիտի չանվի, թեև ան գիտության հանցավոր է եւ իր անօրինելությունը գրե հասկցար թե եւ անգիտությամբ դուes չգիտես իվորտի մեխքեր 20 տարվա հավատացյալ ես ո՞նց չգիտես իշտն ամեղքի ինչ մեխք չի այդ չգիտենալուտ ամար ովելի դաշան ծեցես ուտելու որ դու տիրոջ անունը կրելես քո վրա ու չես ապաշխար եւ հեթանոսներն էլ տիրոջ անունվան մասին լսելով քո գարշելի վարկը տեսնելով հայոյել են տիրոջ ամեն Նորից կարտամ 17-ից ո ավարտեմ։ Եվ եթե մի անձ մեղան չէ, Եհանե Եհովայի բոլոր այն պատվերների դեմ, որ պիտի չանվի, Թեվագիտությամբ հանցավոր է եւ իր անօրինեությունը կրէ։ Եվ գործ է ծրացիպես հանցանքի պատարակի համար, հոտերից մի անարատ խոյ բերէ քահանայի մոտ։ Եվ քահանան նրա համար կավություն անէ նրան գիտությամբ ցղալվելու համար եւ նրան թողություն լինի ան գիտությամբ ցղալվելու կապ չունի պիտի ողջակես արվի աղոտ արդարացում չկա եւ այս հանցանքի պատարագ է նա անպաճար հանցավոր է Եհովայի արաջին էլա վերջ դե շատ իմանայ ոսում է դի մեղքեր Ես շատ իմանայի այդ բառը օգտագործելը մեղկեր։ Գրված չի աշխարհիկ բառեր, լգտի բառեր, անվայել բառեր, քո べるաններում չգտնվեն։ Էն ոչով ոչ, որ խոսում ա անկիրտ աշխարը գողականները, դու այդ բառերից անգամ 1 բառ պիտի չօգտագործես։ Ինչպես մի եղբորով իվնասեր, ապէ լրվիստես ա գալիս են։ Այ քե հովի, վեսի խոժանա ի՞նչ ովի։ Ապէ լռվի ոճևնիկա լռվի հասկանում եք եղբայրս 5 դրամիով կարա սպասես էսա գալիս է տեսեք սրան տարբերությունը եւ ապեր լռվի էսա գալում եմ կամ պպզիկո կոպիտոսած այ քեզի հովիվ թոխտերը ողորմի բոլոր մեր քույր եղբայրների աչքերը բացվի որ այսպես խոսողներից այստեսա գործողներից փախչեն Ոհ, Կարենը խիստ է խոսում։ Բավար հովիվը թպը սնունում, ապեմապեա խաղում։ Բետ ինչի՞ դու ճես տեսնում։ Թող տերը ողորմի, բացի բոլորի կուրացած աչքերը, որ ամենքը տեսնեն ու ապաշխարեն, որ իրականից հասկանան, ի՞նչն է իրականից մեխը, ով ա վարսկանովիվը եւ ով ա բարի հովիվը։ Բարի հովիվը իր ղարներին ի՞նչ կյանքը դնի։ Եվ <body> կայլիկը խոսի կհակնի կուտիկը խմի այնպես ինչպես Քրիստոսը եւ կասի ալ ոչ թե ես, ապա Քրիստոսը։ Այսքանով ավարտեցին Գրքտացի 5-րդ գլուխը, Տերոս։ 6-րդ գլուխ Գրքտացիների։ Ողջակեսի հացին ծահի և մեղքի պատարակի կանոնները։ Տեսնեք, սաղ նույնն է, բոլոր տեղերում նույն ձևի է գրված, տարբեր խորհուրդներ են մեզի բաց հայտում, ամեն։ Բայց բոլորը Հիսուս Քրիստոս ողջակեզի գառան, մեղքի պատարակի խաղության, զողի, երկեն, կեն, իչացացի, նում, ամեն, եւ խաղության զոհի եւ երկընքեն իջածացի խորհուրդն ունի, ամեն։ Ամեն։ 6-րդ գլուխ, առաջի խոսք։ Եվ Հովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Եթե մի անձ մեղան չէ, Եվ Եհովայի դեմ անցան կան։ Եհովայի դեմ անցան կան, Եհովայի որևէ մի բարձրելն, ամեն։ Բարով, գործով, մտքով, ակուստով, ուտելով, ինչով ծռելես, Հովանասելեր ճանես արեցիր, նզովիալ լինես, պատիժ տան խուսափելիա, եթե չզղճես։ Եթե մի անձ մեղան չէ, եւ Եհովայի դեմ անցան կնե, եւ ինք դրացուն, ստություն խոսի։ Աർտեն դրացուն, ընկերին սուտ խոսի ստություն խոսի մի ավանդի համար փողի է գravelի հարցում մի ավանդի համար կամ իր ձերքը հանձնված մի բանի համար կամ մի ապշտակված բանի համար կամ իր դրացուն խարդախություն անելու լինի կամ մի կորած բան գտնե եւ ուրանա սուտ երթումն է բոլոր այն բաների մեքում որը մարդը կարող է անել մեղանջելով նրանցով այն ժամանակ ըստ որում մեղք է գործել ու հանցանք արել յետ тап շտակվածը որ հապշտակել է կամ խարդախությամբ առած է կամ իրեն հանձնված ավանդը կամ գտած կորուստը կամ ամեն բան որի համար սուտ երթումեր արել બોલો રોવીન հատուսանե նրան եւ նրա 5-րդ մասը ավելացնել վրան ինչի համար խափելա 1/5-րդ մասը դնի վրան որպես տույժ իրեն եւ նրա 5-րդ մասը ավելացնել վրան որին вор էր եւ նրանտա իր անցանկի պատարագի օրումը ամեն Եվ իր անձանքի պատարագը բերե Եհովային։ Այսինքն ոտերիցը մի անարատ խոյ, քո արժեցրացի ամեմատ, իբրև անձանքի պատարակ քահանայի մոտ։ Եվ քահանան նրան համար խավություն անէ Եհովայի առաջին։ Եվ թողություն լինի նրան, ինչ բանի համար որ հանցանք է գործել։ Ամեն։ Ամեն։ 8-րդ խոսք։ Եվ Եվան խոսեց Մովսեսի հետ ասելով՝ բաթվիրիր ահարոնին եւ նրա ворթիներին եւ ասիր այս է ողջակեզի օրենքը աշադիր ողջակեզը շատ խորթա որա եւ մեր կյանքի ողջակիցմանը շատ կապ ունի ողջակեզը սեղանի վրա եղած գրակի վրա պիտի լինի բոլոր 기շերը ինչեւ առած ça նշանակումա որ մենք կանարգանքի գերեզմանոցում միշտ պիտի վարվրանք Մենք ոչ է պիտի զարմանանք, որ մեզի թքքում հալացում են, դուք զարմանանք, որ չեն հալացում մեկ օր կամ մեկ ժամ, ամեն։ Բայց ասենք ֆարքետ է, ջանս, իշի շնջելու ժամանակ է ստվել։ Բայց մենք այնքան չեն կալածվե։ Անարգանքի այդ կրակի նոստերով չենք անցե։ Որ մեզի հանգարց ամիսը մեկ էլ պատաումա փոթորիկ են անանում, մենք ենք վառում վառողներին։ Ոչ է մենք խաչ են կրում ու խաչ են դառնում մենք ուրիշների համար։ Ոչ թե մենք անարգանքի գերեզմանություն թաղվում ենք փարտալով, հապա մենք ենք թաղում, թաղման են, թաղելու համար ասո պատիրանը կոտարողներին, որ եկել էին մեզ թաղին իշ թաղել, մենք ենք թաղում իրենց։ Եվ այնes փոթորիկ են կան ու փախնում են ասմեն Տեր Աստված, սա չի թաղվում, սա մեզ բոլորիս կթաղի։ Այո։ Դեր գնացե իմա ձեր փորձության օրին մեկը ձեր ոսածը ճի օրը, մեկը ձեր մազոլը տրօրերա, խոսքի իմա կը պելա վիավորելա դու տեննակ ինչեր կանեք, այդ այդ դիմացինը Քրիստոսն ահ իմացեք։ Դը կարա խապեփայա անկաշա հանցագործա ված վարորթա, ինչ վերաբերմունք ունեք այդ հոգեղտերը լույսի հանողի հանդեպ, այդքանա ձեր սերն ու հարգանքը վերաբերմունքը Քրիստոսի հանդեպ։ Եթե դուք մենակ ձեզի լավ ողորմին եք սիրում, դա մենա մեծ քո կորցանողնա որ քեմից եսըց շոյումա եւ կեղտերը չի լուսա բանվում։ Բայց հենա մեկ է թող porci մեր կեղտերը հանի, դե տեսեք ինչ կանենք։ Կխեղտեն երկու մատով։ Տերը ողորմի։ Բաթվիդի ճարոնին եւ նրա ողորտիներին եւ ասիր։ Սա է ողջակեզի օրենքը, տեսեք։ Ողճակեզը Սեգանի վրա եղած կրակի վրա պիտի լինի բոլոր 기շերը մինչև առավոտ։ Եվ Սեգանի կրակը նրա մեջ վառված պիտի մնա։ Միշտ կրակը ողճակեզի տակին, եթե դուելը անձի ողճակեզես անում, միշտ փափագի, որ ոսկրիճը ցանկarts մեկ օր չթողի անպակաս կրակը գլխիցը։ Բայց ինչ տա ամիսը մեք պահա գլուխը կսղկես այն էս կտաս դերժացելը կթռնի ձեռնից ահա տեսեք դուք եք կրակ վառում թե ուրիշներն են կրակ ձեր գլխին վառում ահա թե ինչու ձեր կյանքը չի փոխվում ահա թե ինչու առաքյալների պես մեր է չի գործում մեր նման աղբանոցի աբրանքների է դերը չի գործի ահբերը որ թափենք վառենք մոխրենք սուրբ ոանարատ տաճար դառնանք Սուրբ Պանարա թայրը կգա որդու հետ, Սուրբ Պանարա տաճարում կբնակվի ու գործի։ Ուզում ես 30 տարի նստի քեղտիդ մեջի, չի գա։ Եվ վերջում է աղբանոց կնեցիք։ Եթե ասված ես շիուկ դա գործում, 100% դու ես ասել կռապաշտես ու ներսդել աղբանոց ու զիբիլանոցը։ Հոգևոր էլի։ Եվ քահանան կթանի պատմուճանակն, եւ քթանի վարտիկը մարմնի վրայով հակնե և գրակով արված ողջանկեզի մոխիրը սեղանի վրայից վեր առնե և սեղանի մոտ դնե և իրսゲストերը հանե և ուրիշսゲストեր հักնեսի սուրպեսゲストերը հանե հիշեք որ քահանաները Հիսուսին Երուսաղեմից դուրսանեցին ու խաչեցին ես անմահկուր գործը նոր կտարի սա անմահկուր գործը դրա համար անմահկուր շորերով պիտի աներ եսի խորուրդն ասկացեք և իրսゲストերը հանե Եվ ուրիշս դեստեր ակնե եւ մոխիրը բանաց դուրստ է կերս կրոնից Երուսաղեմից դուրս Հիսուսը երու ճարչարվեցավ, չա չէ՞ մոխիր դարավ։ Եվ մոխիրը բանաց դուրս մի մակուր տեղ տանե։ Մակուրասելով երերին, որ անասուններ չկային, էլ ինենց մակուր վայրեր։ Եվ սեղանի վրայի կրակը նա եւ սեղանի վրայի կրակը, նր, կրակը նրա մեջ վարված պիտի լինի պիտի չանցի դե այդ ողջակեզի սեղանի վրեն էլ միշտ կրակը պիտի մնա ով իրան գցի դե ողջակեզ լինի բայց մենք այսօր ողջակեզի կրակի վրա չենք ծռնում ծռնում են парքի կրակները եւ մեկը փորձа мер парքի տակը հրդեվ վարի գլուխը կսղկենք հիմա աշադիր ողջակեզը լինում է զոա սեղանի վրա որը խաչի խորուրդն ուներ դու ինչես փախչում անարգանքի խաչի ճանապարից որ կես չհалаցեն Ահա դու փախնում ես Զոա Սեղանի կրակներից, որ եսը քեզ չվարի, ամեն։ Ամեն։ Եվ քան նորից եմ կարդում, եւ Սեղանի վրայի կրակը նրա մեջ վառված պիտի լինի, պիտի չհանցի։ Եվ քահանան ամեն առավոտ նրա վրա փայտերը այրե։ Եվ ողջակեզը նրա վրա շարե։ Եվ այրեն նրա վրա խաղաղության զոհերի ճարպը։ Կրակը սեղանի վրա միշտ վառված լինի, թե թի չանք չի, իշեք էսի ողջակեզի մարա շատն ասում։ Միշտ փապագեք, որ կրակը ընդունեք տկարներից, էթանոսից մարմնավորից, բայց մենք միշտ փապագում ենք, որ կրակ թափենք։ Մարմնավորի, զավակի, էթանոսի ու գործընկերի գլխին։ Ահա։ Իմի դու կրակես թափում, թե կրակես ընդունում, բոլորըս կասի կը կրակենք թափ։ Փորձեն, հը մոտիկանան մեզ։ Yeah. Ես կարո՞ղ եմ լինի մերել եմ ասում։ Այո, որ լինի մերել լինես։ Գրապը սիրով կընդունես Ստեփանոսիպես ու կասես. Հայր, ներա, քանզի քու իրա չի հասկնում։ Մնացեք խաչի վրա, մնացեք Հոսեանի կրակների մեջ յերանությունը։ Անդրեյ Մյուրին կատարյալ նվիրման մեջ գդմեք ինչա ասում։ Հասկանում եք ինչա ասում։ Գիտում եք, մեր քույրը լա բարբարովա։ Հասկանում եք ինչա ասում։ ասում է ձեր ամենամեծ փափագելի բանը թող մահը լինի։ Մահան էր, որ Քրիստոսին Հավիտենական پارکի ոռժանացրեց եւ առաջնով դեց, ամեն։ Որպես մեռնելու հարցին առնել չկա եւ Սատանան գիտի, որ դու լրիվ մեռnes տիակnes Քրիստոսը։ Ու նայր բոլոր ուժերը ներած անում merden որ մեզի խաղաղությունից քցի մեզի կոպիտ խոսեցնի մեզ ձայնը բարձրացնի ամեն թող Տերների այնպես խաչված մնանք որ մենակ բարի խոսություն լսվի մեզանից հայր ներակ ու իր չի ասկնեմ դու որնես լսում ոչ թե հալածանքը գլխի թափողին ինչպես ստեփանոսի վկայությունը որ լսում են վասիլի սավիչի երկենքի վկայության մեջ ասում է երբ քարերին գլխին էին տալում ելես մարդկաց չէի նայում արդեն ես հոգով երկենքում էի արդեն ես քրիստոսն էի տեսնում ամեն չես կորամ քրիստոսը տեսնես ამ մարդուն մարդուն նայող էլ քրիստոսին չինայում ամեն քրիստոսին նայող էլ մարդուն չի նայում ի՞նչա խոսում ի՞նչա անում մենակ ասում է Տեր ներա սակույրը ճի՞ահσκնում դաստված Դա որ հաջորդ մեզ փորձությունները այդպես ասենք ու հասկանանք որ Պետրոսին նա են կու բարեխոս են անարգողների համար ամեն։ Եվ այթե ացին ծայի օրենքը։ Ահարոնի ворթիկը մատուցան են նրան։ Եհովայի առաջին սեղանի դիմացը։ Եվ վեր առնեն նրանից իր ձերքը լիքը այսինքն ացին ծայի բարակալյուրիցը եւ նրա յուղիցը եւ հացի Անցայի վրա եղած բոլոր կնդրուկը դե կնդրուկ՝ յուղ, կնդրուկ, զամուխ տող սավոցությունների խորուրդն ուներ։ Եվ այրան իրանի շատ տաքի, եւ այրան նրա հիշատակը սեղանի վրա։ Անու շոթի համար Եհովային։ Եվ նրանից մնացածը ուտեն Ահարոնը։ Տեսակ էս Թեվագի մեղքերի պատարագներից ելնել ողջակեզը, թե հացի ընտան քահանայներ մնում։ Նրան դեն, եվ նրանից մնացածը ուտեն ահարոնը եւ նրա ворթիկը։ Նա անխմոր ուտվի սուրբ տեղը Ժողովքի խորանի սրահի մեջ ուտեն նրան։ Բարակալուր էր դրանից 7՝ բաղար շթեն եւ ուտեն։ Խմորով չի եփվի։ Իրեն ծամար բաժին տվի այն ին պատարագներից է։ Սա մեղքի ու անցանկի պատարագերի պես ամենասուրբ է։ Ահա ոնի word կանց բոլոր արուները ուտեն այն։ Եհովայի պատարագներիցը ձեր ազգերու մը հավիտենական կանոն լինի։ Այս ամեն նրանց դիպչողը սուրբ լինի։ Անկամ այդ զոհի մնացած մասին կպնողը սրփանում էր։ Ամեն տաճարեր մտած էի այդ մաստաց վերջիդ գործողությունը էր կատարվի։ Ասի խորտեր որ քահանային կպնողը ամեն ինչը սրփանում էր, ամեն։ Էն օծված քահանային որ խորտաին անած Քրիստոս ակազներին ովքեր կը բան դևերը փախնում են նրանցից եւ այդ մարտիկ սրփանում ու բժշկվում են 19 խոսք եւ Հովան խոսեց Մովսեսիի դասելով այս է Ահարոնի եւ նրա ворթիների պատարագը որ Եհովային պիտի մատուցանեն նրա օծվելու օրը արդուի 19 մաս բարակ ալյուր ամեն օր հացի նվերի համար սիկը առավոտին կեսը առավոտին եւ կեսը իրիկունը տեսեք ինչ ասում Ա, ահարոնի եւ նրա ворթիների պատարագ էլի որ իրանք ձեռնա դրունեն վերջը գործողություն են անում նրանք այս բանը պետի մատուցանեն տապակի մեջ յուղով շինվի հunzած բերես այն հացի նվերի եփ եպ, եփած կտորները անուշ հոտի համար يهովային մատուցանես Եվ նրա ворթիներիցը նրա տերը տեսեք ուծվելու քահանան ով որ կնշանակվի ահարոնի տերը։ Եվ նրա ворթիներիցը նրա տերը ուծվելու քահանան մատուցավ այն։ Սա Եհովայի հավիտենական կանոն է։ Բոլորովին պիտի այդևի։ Տեսեք ամենա մեծ քահանան, որ ծնիշանակվել քահանայապետ։ Խորհուրդն է ամենալեցուն Հովիվը պիտի դառնա եպիսկոպոս, ամեն ամենամստված ընտանիքով ամենասուրբ, ամենանվիդիալը, բոլոր դիմետեոսի, առաջ դիմետեոս երրորդ գլխում գրված է եպիսկոպոսը երեցիջ վարքագիտուն է։ Այ այդ տեսակ մարդը երբ լրի վարժանանում է, ասում է, կարա եպիսկոպոս, կարքը, ամեն։ Ամեն։ Եվ քահանայի ամենացի նվերը բոլորովին պիտի այրվի պիտի ճուտվի եւ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով Խոսիր Ահարոնին եւ նրա որթիների հետ եւ ասիծ այս է մեղքի պատարագի օրենքը ողջակեզի մortվածները պիտի մortվի մեղքի պատարագը Եհովայի առաջին այս ամենասուրբ է։ Տեսեք, ո, տեղ, պատարագ, պատարագ, զոհ, ճակեզը, որ ինչպես նույն տեղը մեղքի պատարագը, անցանկի պատարագը, խաչության զոհը, ողջակեզը, որովհետև Քրիստոսը մետեղը պատարակել է հենց զոա Սեգանի մոտ խաչի վրա, ամեն։ Զոա Սեգանը խաչի խորուրթը ունի։ Այն քահանան Որ մատուցանում է մեղքի պատարագը, նա ուտե այն։ Տեսեք, Թեթևակի մեղքի պատարագի մնացածը, ցեն մի մասը ճարպերը բան մատուցանում էին, միսը մնում էր քահանային, ով մատուցանում էր այդ զոհը։ Ամեն այդ մեղքի պատարագը։ Լավիշեք, եթե մեծ մեղքի պատարագ չէր։ Մեծ մեղքի պատարագը Քրիստոսիպես լնան ողջակից պիտի լինար, ամեն։ Այն քահանան Որ մատուցանում է մեղքի պատարագը, նա ուտե այն։ Սուրբ Տերը ուտヴィ ժողովքի խորանի սրահում։ Նայեսի կարាស់ հասկանաս, եթե մեղը քեզի օկնում է հոգևորապես ծնում, սնում, մեծացնում, եւ կեր մեղքի ጢղից հանում ու սուրբա դարձնում։ Այո, հոգոմից եկած 10-րդ ողորմությունը նա կարա, որպես իրեն հասանելի ընտանիքի մարմնավոր պետքերի համար օկտագործի եւ ազատ ուտի ու խմի ամեն նաե աշխատի քո համար ամեն ոչ թե մեկ աշխատի ուրիշն ուտի քո ջյուղի ճոբանը տանագարներից կերակրի դու հարեւան ջյուղի ճոբանին վարձատրես եսի քան որ գտելի sensing չի շառնակվի այս կարույցը ամեն Ոլեմեն եւ եմ, այն կանան, որ մատուցանում է մեղքի պատարագը, նա ուտե այն, ծուրտեղը ուտվի ժողովքի խորանի սրահումը։ Ամեն ինչ որ նրա մասին դպչի, ծուր պիտի լինի։ Եվ եթե նրա այրունիցը հանդերձովը տա, ծուրտեղը լվանա այն, որով որ այրունը տվել էր։ Եվ հողը ամանի մեջ, որի մեջ երեացվել այն միսը, պիտի կոտրվի։ Եվ եթե Որ անձը ᱟմանի մեջ է եղածված, պիտի շփվի եւ ջրով լվացվի։ Կահանաների բոլոր արուները պիտի ուտեն այն։ Այս ամենասուրբ Աσαν կարևոր կետին, որ միշտ բացատրեցի։ Տեսեք, եւ ամեն մեղքի պատարակ, թեթևակի մեղքի պատարակ, հա, ամեն մեղքի պատարակ, որի այրունիցը ժողովքի խորան べるви սուրբ տերրի մեջ քավություն անելու համար, ասա թեթևակի մեղքի պատարակ չի մեծնա ուրեմն։ Պիտի ճուտվի, կրակով պիտի այրվի։ Նորից եմ կարդում եւ բացատրում։ Սա հաստատում է ղեփտացի 6:30-ը։ Բոլոր մեծ մեղքերի պատարագից գլան բան չէր վեստում քահանան։ Եթե նա մեծ մեղքի պատարագից վեստեր գողություն էր դառնում, հարված էր ուտելու, ամեն։ Ամեն։ Սա խորորդն է Հիսուս Քրիստոս ամենամեծ մեղքի պատարագի, ամեն, որ բանակից դուրս, Երուսաղեմի դռներից դուրս չարչարվեցավ եւ իր անձը անարատ ողջակես մատուցանés, լման ողջակես մարդկության բրկության ամարտից։ Դումեք ինչքան խոր է նա։ Իս դուք եթե չհասունանաք, ղեկտացիների դիրքերը կարդա գլոկ պատմություն։ Լոկ օրենքներ։ Խորութը չկհասկանա, պիտի նորը սովորեք։ Նորը լավ հասկանաք, որ հինը բացվի զեզի։ Նորից եմ կարդում 30-ը։ Եվ ամեն մեղքի պատարագը։ Եվ ամեն մեղքի պատարագը, որի արյունից է, ժողովքի խորան գերվի։ Սուրտ տերին մեջ խավություն անելու համար պիտի չուտվի։ ក្រակով պիտի այդը։ Եսի տարիներով ինձ հարցրել է՝ «Ինչի՞ մեկը უტում են, մեկը չեն უტում»։ Այმართ իշնա պատճառը։ Եվ Օստվաց ծածեց՝ «Իշ ներ պատճառը»։ Ամեն։ Ուրեմն Տերը օրտնի մնաք ծiroջան մարելի սիրո խաղության մեջ։ Թույս ոգեավոր غانձերը, ձեր غانձարանների դատարտեղերը լեսնի։ Եվ դուք էլ ինչպես սունտ արն ասում եթե խորանակ ծովի խորքերը մարգարիտներ կգտնեք թանգագին։ Իսեթե նստում եք ջրի ափին, մենակ մամուր, բանկա բուտուլկեքի կամ կեղտոտ բաների օվկյանոսի ափին կհանդիպեք։ Ամեն։ Իսեթե իրականից աստուս ընտրեք, որ ձեզի շորերը ացնի եւ դուք հարատեվեք աստու խոսքի ջրերի մեջ, սուտակ եւ մարգարիտներ կգտնեք, ինչպես ինձ տվեց անարշանի սուզվելու, ժամերով օրերով հարատեվելու ջրերի օվկյանոսի ջրերի խորքերում, ողևորով օվկյանոսի հայդրը համան այս ցանցերից բաց է ու զեզել կբացի ես սա մարդ մեջ չեմ սովորել բոլորը սովորել եմ սուրբ հոգու հայտնություններից ինչպես մեր երոնելի ողոս առաքյալը ամեն ուրեմն մնանք ծիրոճան նմ արելի սիրո խաղաղության մեջ իշեք խաղաղությունից վեր բան չկա երկրի վրա խաղաղության յետևեվազեք որտեվ առաս խաղաղության սրբության մեګه չի արժանանա հապշտակություն ամեն Ձգտենք, մեր ցայնը չբարձրանա, որքան ձգտում եք, շատ ծերերուն բարձանումა ինձ եလာ պատահում, բայց ձգտենք սાંձենք, թե քու զայնի բարձանել մեղչի, բայց եթե զայնի բարձանալի մեղչը համարենք, բարձանալուց հետո մեղսալի բարրել կորտա վերեն, ամեն։ Մերջ համ պիտի մեղքը աթեն կամ մեղքի տարող ճանապարհ աթեն, ամեն։ Տերը ձեզ պահապան այսքանով ավարտեցինք։ Ղերտացիների 6-րդ գլուխը, ամեն։